Պարոն Դանիելյան, շուրջ 10 օրից ավելի է արդեն այս պայքարը ընթանում է։ Դուք ինչպես եք ընթացքը մեկնաբանում, արդյունքների մասին խոսեք։ Սա ոսեն վերջացնեմ, շփվենք, հա, սիրո։ Մենք այս պայքարը, ճիշտ եք, արդեն 11-րդ օրն է շարունակվում։ Այս պայքարը սկսվել է, ճանապարհը փակվել է հենց այն պահից, երբ գյուղի կենտրոնում չափագրման աշխատանքներ էր իրականացվում, դպրոցի անմիջապես կողքը։ Եվ ես իմ հերթական այս նեի կատարում գյուղեր, տեսա, որ գյուղացիները հավաքված են և այդ չափագրման աշխատողներին չեն թույլ տալիս, որ չափագրման աշխատանքները կատարեն։ Մարդիկ անտեղյակ, իրենց ասել են, որ իրենց տները պետք է տներից դուրս գան, չափագրողներն են ասել, որովհետև այստեղ կանգնելու է ադրբեջանցին, այստեղ իբր թե ճանապարհն է լինելու և եկեղեցին պետք է քանդվի։ Ժողովուրդը անմիջապես ճանապարհները փակեցին, բողոքի իրենց միջև էլ էլի բողոքի ակցիաներ կար, բայց ճանապարհը փակ չէր։ Ճանապարհը փակեցին, իրենց բողոքի ձայնը բարձրացրեցին և այն խնդիրը, առողջ եղեք, այն խնդիրը, որը որ դրել էին իրենց առաջ, այս իրենց ձայնը բարձրացնելու, իրենց խոսքը ասելու, այս մարդկանց ձայնը արդեն ամբողջ Հայաստանով մեկ տարածվել է։ Մարդիկ կարողացել են այս խնդիրը դարձնել ոչ թե ընդամենը մի քանի գյուղի խնդիր, այլ Հայաստանի Հանրապետության խնդիր։ Խնդիրը նաև կայանում է նրանում, նորից եմ կրկնում, որ այս գործընթաց ապօրինի է։ Իմ մոտ հենց հիմա կա 50 կադաստրի վկայական, բայց դրանց թիվը ավելի շատ է, որով որ փաստում է, որ մարդկանց վկայականները, որով որ իրենք վարկ են վերցրել, այն տները, որով այդ տներից որտեղ որ իրենք գնացել են ընտրության, ընտրել են, ի դեպ, նաև մեծ մասամբ ընտրել են ներկա իշխանությունների, այդ մարդկանց տները ասում են, էլ ձերը չի։ Միջև այդ որևից է մեկը չի եկել ասել, որ այդ տները ձերը չի, ասել են կգանք, ամեն ինչ կանենք, որ ձեզ որևից է մի բան չսպառնա։ Մի քանի 2 օր առաջ կանչել է իրենց մոտ, ասել, որ ոչ մի բան չեն կարող անցնել, գյուղը մի մասը անցնելու է Ադրբեջանին։ Գյուղի մի մասը Կիրանցի։ Հա, Կիրանց գյուղի մի մասը։ Այսինքն կես այդ վկայական, հա, կեսով դպրոցի մոտով այդ սահմանագիծը մի քանի մետր էսկո մեկում անցնելու է։ Մարդիկ ասել են, մենք վկայականներ ունենք, մենք այդտեղ ապրում ենք, դու ո՞նց ես դա անում։ Կամուրջը, ճանապարհը, միջպետական ճանապարհը անցնում է Ադրբեջանի վերահսկողության տակ։ Ասել է, որ իբր ինչ որ պետք է մի հատ պատ քաշենք, այդ պատով պետք է առանձնացնենք մեր և ադրբեջանական կողմին, բայց ուշադիր, ասել է, ես չեմ երաշխավորում, որ չեն հարցակվելու ձեր վրա, կարող է 7 օր խաղաղ լինի, 8-րդ օրը հարցակվեն ձեր վրա, բա մարդը ստե ո՞նց ապրի, բա այդ մարդիկ ո՞նց ապրեն, տարիներ շարունակ ասվել է, չես թեմայի շուրջը, դուք էլ խորհրդարանում լուսաբանել եք, քանի անգամ ենք ասել, իրենց աշկերի մեջ նայելով մեզ էլ են ստել խաբել, նույն Արադ Միրզոյանը, նույն Նիկոլը Փաշինյան, նույն իրենց ամբողջ խունտան, ասելա նման բան գոյություն չունի, մոլորեցնեմ եք մարդկանց, ամբողջը սուտա խաբեություն է, իրենք ստել են ու ամեն վարկյան ստում են, խաբում են մարդկանց, վերջի վարկյանի Թուրքին բերում նստացնում են այստեղ, Թուրքին բերում նստացնում են գյուղի կենտրոնում ու ուշադիր, բերում են ադրբեջանական զորքերը ստե կանգնացնեն, որը որ ընդամենը սահմանապահի համազգեստ է հակած, զինված է ամեն ինչով զինված է, իր դիմացը կանգնացնում են հայ սահմանապահի ընդամենը ԱԿ տիպի Իգնադիկով, ավտոմատ կալաշնիկովը կանգնած ձեռքը, սահմանապահը փշալարը կողքին, մեր առաջնակիցն են հանձնում Ադրբեջանին, առաջնակիցը, ամբողջ առաջնակիցը հանձնում են Ադրբեջանին, տեսեք Ադրբեջանը ինչքան պաշտպանված ալում, իրանց առաջնակիցը, մեր առաջնակիցներն են տալիս Ադրբեջանին, ականազերծում են, մաքրում են մեր հատվածը, մաքրում են, պատրաստում են, փառքու պատվով ադրբեջանցիներին բերում ստեն ստացնում են, որ վաղը մյուս օր ադրբեջանցին որ վարկյանին ուզի փշալարը կարա անցնի, որտեղ ուզին դեղ էլ հայտնվի։ Սա առաջին փուլն է, երկրորդ փուլով ուզում են վերի ոսկե պարի ազատամուտի հատվածը նորից էլի սկյուտեղի վրա, Տիգրանաշենես սկյուտեղի վրա
հանձնեն նորից էլի Ադրբեջանին, ու դրանով Հայաստանի Հանրապետությունը կազմականդեն։ Այն որ Ալիևը պահանջեր ներկայացրել, որ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությունը պետք է լուծարվի, այ մեր լուծարման գործընթացն է։ Պան Դանիլյան, դուք մատնանշեցիք վտանգները, սպառնալիքները, հիմա այս ձեր բողոքի ակցիան, որ 10 օրից ավելի շարունակվում է, ինչքանով է չեզոք ապտել։ Սա իմ բողոքի ակցիան չէ, սա ժողովրդի բողոքի ակցիան է, քու բողոքի ակցիան էլ է։ Վաղը մյուսօր ես այստեղ այս մարդիկ, որ կան պայքարում են, ձեր տան համարել են պայքարում, այդ կպականների տան համարել են պայքարում, ես չգիտեմ Նիկոլի տունը որտեղ է, իր համարել են պայքարում։ Այսինքն մեր պայքարը, որ այս երկիրը մնա, այս երկիրը մնա, մեր պայքարը դրա համար է, որ երկիրը մնա, երկիրը չվաճառեն, երկիրը չսարքեն Թուրքիա, Ադրբեջանց ու բաժի։ Իրանք այս պրոցեսով նաև խոսում են Վարդերիսի, հիմա խոսակցություններ կան նաև Վարդերիսի գյուղերի մասին, ինչա պիտի մեր երկիրը ինչ անենք, Թուրքիա, Ադրբեջանց ու բաժին դառնա։ Այսինքն սա պետք չէ ինչ որ անհատականացնել, սա անհատական ոչ Սրբազանի պայքարն է, ոչ Դանիլյան Գառնիկի պայքարն է, ոչ Պողոսի պայքարն է, սա մեր ընդհանուր պայքարն է։ Իրանք ասել են, խափել են, ստել են, այդ ստերը շարունակում են, ու իրանք ոչ լեգիտիմ են, լեգիտիմ չեն, խափել են։ Արցախը ասեցին նշած զողիչացեք, նվիրեցին, Շուշի հադրութի դեօկուպացիայից են խոսում, Արցախը նվիրեցին, այս տարածքներից են խոսում, ասում են ձերքներս կկտեք, ձեր մոտ էլ կա այդ տեսանյութերը, ասում են ձերքս կկտրեմ, ստեզ մի միլիմետր հող չեմ, հրապարակը միս կախեք, եթե ստեզ մի միլիմետր հող տամ։ Տալով գնում է, չէ՞, այս մարդը, տալով գնում է, մի հատ էլ սահմանադրություն, անկախության հռչակագիր, դրոշ, գեր, բան, սաղ, փոխենք, Արատի վրա չնայենք, հիմա ասել Արատի վրա մի նայեք, հեսա մեկ է կասի Արագածի վրա մի նայեք, մի հատ էլ կասի Տավուշի վրա հանկարծ չգնաք։ Ահաբեկի չեն ես մարդ։ Պարոն Դանիլյան, տեղեկությունները, որ պայքարը հնարավոր է Երևան տեղափոխվել, այս շարժում ինչքանով։ Պայքարը արդեն տեղափոխվել է, Երևանն էլ է տեղափոխվել, բոլոր մարզերն էլ է տեղափոխվել, մարդիկ ինքնաբուխ իրաց անհնազանդությունը։ Չէ, որ դուք Սրբազանը գաք Երևան։ Մենք երբ հարմար կհամարենք, որտեղ ուզենք ընդդեղել կգնանք, ուզենք Երևան կգնանք, ուզենք Շիրակ կգնանք, ուզենք Սյունիք կգնանք, սաղ տեղերը կարան գնանք, բա որտեղ ուզենք կգնանք, ու ինչ ուզենք։ Իշխանության հակադարձումը դուք լսել եք, պան Դանիլյան, իրանք այսպիսի մի թեզ են առաջ քաշում, ասում են այդ է, ասեք իմանանք որն է ձեր նշած Հայաստանի տարածքային ամբողջականությունը, այս հարցը իշխանությունն ինչու է առաջ քաշում, այս իշխանությունը հարցի առաջ քաշում, ասում են նրանք, ովքեր դեմ են մեր սահմանազատմանը, թե թող իրանք ասեն Հայաստանի տարածքային ամբողջականությունն ինչքան է։ Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը դա 100,000 անգամ ասել են, նույն Արադ Միրզոյանին էլ, իրաց պատգամավորներն էլ դա տեսանյութերն էլ կա, ասել են որ քարտեզներով է հիմք ընդունում սահմանազատում սահմանագծում անելու։ Հայաստանի Հանրապետությունը, որ մտել է խորթայի միության կազմի մեջ, 31,000 քառակուսի կիլոմետր է եղել, այն լերը, որ կա Գագիկ թագավորի ամրոցը, որ կա Գվարձին լերը, որ կա, այդ Գվարձին լերի կողմն է եղել մեր սահմանները, Գվարձին լերի կողմն է եղել, Ղազախի մատուցներն է եղել մեր սահմանները, այդ քարտեզներն էլ գոյություն, ինչի համար 31,000 քառակուսի կիլոմետրի հիմք չի ընդունվում, այդ է ինձ համար ընդունելի սահմանն է դա։ Հաջորդ ինձ համար սահմանագծման և սահմանագծման կա պրոցեդուրա, աշխարհով մեկ ընդունված պրոցեդուրա կա, նախ սահմանազատում է տեղի ունենում, հետո նոր սահմանագծում, երկու կողմերը իրանց ձորքերը հետ են քաշում, այդքան ասում են հայելային, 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 այդ հայելայինն էլ չկատարվեց, չէ, իրանք իրանց ձորքերը հետ չեն քաշում, ընդհանրապես մեր ձորքերն են հետ քաշում, երկու կողմերի ձորքերը պետք է հետ քաշվեն, հետո որտեղ որ ճանապարհներ կա, որտեղ որ ինֆրակառուցվածքներ կա, որտեղ որ նաև միջազգային կոնվենցիաներն կա, եթե այդ միջազգային կոնվենցիաներով կա հետևյալ կետը, եթե որևէ մի ճանապարհ, կոմունիկացիա, անկեսունա կա դարձնում դրանից հետո այդ գյուղի լինելությունը, ուրեմն պետք է տեղի ունենա հետևյալը, փոխադարձ, պետք է, ասինքն մի հատվածը, որը որ իրենց համար կենսական նշանակություն ունի, այդ կենսական նշանակություն ունեցող տարածքները փոխադարձ համաձայնության փոխհամաձայնեցնելով,
նորից եմ կրկնում, փո համաձայնեցնելով գործընթացը, պետք է այդ գործընթացը տենց տեղի ունենա։ Հիմի ափալ քափալ վերել եւ ադրբեջանցիներից այդ տեղակայել մարդկանց կադաստրի վկայականները ձեռները, հիմի այդ մարդկանց կադաստրի վկայականները ձեռներն այդ մարդկանց, ասում են էտի ադրբեջանա, որն է սրա լեգիտիմությունը, սա լեգիտիմ չի, բացի այդ ամեն ինչն էլ պրոցեսը պետք է տեղի ունենա հարակվեի միջոցով, հարակվեի միջոցով պետք է հայ ժողովրդի իրա կարծիք արտահայտի, ոչ թե Միկոլ Փաշինյանը կամ Արադ Միրզոյանը որոշեն այս տարածքը հայկականա թե ադրբեջանական, ժողովրդը պետք է դրա կամ արտահայտության բանի, ինչ որ մեկը որոշի, որ Արցախը պետք է ադրբեջանին տա, Տավուշը պետք է ադրբեջանին տա, քեսինչ ինչ որ նկան, բայց ու այդ իրավական բաները 1000 հատ քարտեզներ ենք վերել, 1000 հատ իրավական հիմքեր ենք վերել, ինչի համար իստը փակ արեցի, որովհետև սաղ այդ իրավական հիմքերը վերել ենք եւ ներկայացնում ենք, գաղտագողի մեր հերախոսներն էլ հավաքեցին մեր ձեռներից, բանել ուղի հերարցակումն էլ դադարեցրեցին ու սկսեցին նվնվալ, լացել, ադրբեջան անուն տալիս ես, ասում ես ադրբեջան, ալիև կապտում են, ասում ես ադրբեջան սկսում է կապտելը, ասում ես ալիև ուշքից գնում է, ով իշխանությունները,